Իրենց համար վիրավորական չի, ասեմ ինչու, որովհետև մեկ-երկու ձայնագրություն լսեցի Facebook-ում ներկայացված նյութերից։ Ու այս մարդը, ով ըստ երևույթին թաղային հեղինակություն էր, դրա նման մի բան էլի, որ այն որ ինքն ա, որ կա հարց լուծող եւ այլն, այնպիսի մի բան ասեց, մեջը հայհոյախոսություն կա, դրա համար չեմ կարող կրկնել, մոտավորապես իմաստը կասեմ։ Ասում է, փողը տուր, ինչ ուզում ես արա։ Ամենակոպիտ ձևով։ Էդ այն մարդը, ով այդ թաղում հարց լուծող ա։ Բայց քանի որ չգիտի, որ գաղտնալսվում է, ասում է, իր էությունն ա բացում, դիմակն ա պատռում։ Հիմա այն մարդը, ով այսպիսի էություն ունի, առանց դիմակի այսպիսի տեսք ունի, իր համար պիտի ամոթ լինի այդ 150 հազարը, թե 1.5 միլիոնը, թե չգիտեմ։ Ընդհանրապես ես չեմ հասկանում, ասենք, երբ հարց են բարձրացնում, ասում են, չեն էլ ամաչում, 5000-ով ձայն են ծա։ Ինչ էական ա 5000-ը, 500-ը, թե 500 միլիոն դոլարա։ Չէ՞ որ ծախվելը տարական պոռնկություն է։ Մի վաճառվեք։ Եթե այդ քայլին գնում եք, գնում եք, գոնե սիրելով գնացեք։ Հակառակ դեպքում բռնաբարված եք լինելու։ Այս տարական բաները ես հիմա այստեղ նստած պիտի ձեզ բացատրեմ։ Հայ եք, խելացի եք։ Հիշեք ով եք։